Բարձր հարգարժան ինքնակեր պարոնակ, գործընկերներ, ընկերներ եւ բարեկամներ, սկսում ենք այսօրվա համատեղ մամլոասուլիցը, ուզում եմ շնորհակալությունս հայտնել մամուլի ներկայացուցիչներին հետաքրքրություն ցուցաբերելու եւ եվրոպական բծախնդրություն դրսեւորելու համար ժամանակի նկատմամբ այսպես ասենք գերմանական ձևով այսօրվա ասուլիսի մասնակիցներն են երեք քաղաքական կուսակցությունների նախագահներ՝ պարոն Արման Բաբաջանյանը, պարոն Իլյաս Ռազմանյանը եւ պարոն Արամ Սարգսյանը, համապատասխանաբար համահանրապետության կուսակցության, Հայաստանի եվրոպական կուսակցության եւ հանրապետություն կուսակցության առաջնորդները, կուսակցություններ, որոնք համախոհ են այն հարցում, որ 2030 թվականը Հայաստանի իրավանդամակցությունը, անդամակցությունը և եվրամիությանը պետք է լինի ռազմավարական նպատակ, որին պետք է ենթարկվեն հետայսուր մեր ներքին և արտաքին քաղաքական բոլոր ուրակարգերը։ Եվ այո, այս հարցում երեք կուսակցությունները ֆիքսում են իրենց համախոհությունը և պատրաստականությունը հայտնում հանդես գալ միասնական դիրքերից։ Ուզում եմ նշել, որ այս ասուլիսը կազմակերպելու մասին մտահղացումը ծագել է դեռ 3 օր առաջ, երբ դեռ չկար ոչ երեկվա ընդունված այդ իրավ պատմական բանաձևը Եվրախորհրդարանի կողմից, երբ չկար բնականաբար այսօրվա վարչապետի հայտարարությունը, գնահատականը այդ ուրեմն բանաձևի նկատմամբ, այս դիրքորոշումը, այսպես ասենք, էթվել է վաղուց, քաղաքական կոնսուլտացիաները երեք քաղաքական կուսակցությունների միջև ընթանում են այս հարցի շուրջ պերմանենտ ռեժիմում, և այսօրվա ասուլիսը դրա վկայությունն է և դրսևորումը, և ոչ միակ դրսևորումը, դեռ կլինեն ևս քայլեր, միջոցառումներ, ուղղված նրա, որպեսզի այս օրակարգը, այս ռազմավարական նպատակը վերջի վերջո դառնա իրականություն մեր պետության և մեր քաղաքացիների համար։